Մեր քաղաքը դաշինքի առաջնորդ, Գյումրիի քաղաքապետի թեկնածու Մարտուն Գրիգորյանն այցելել էր Գյումրիում գործող տրիկոտաժի արտադրամաս։ Դիմելով կոլեկտիվին՝ Մարտուն Գրիգորյանը կոչ արեց ճիշտ գնահատել իրավիճակը, քանի որ Մեր քաղաքը դաշինքի առաջնորդի համոզմամբ՝ Գյումրու քաղաքապետի ընտրությունները, բացի պարզապես քաղաքապետի ընտրություն լինելուց, շատ մեծ նշանակություն ու ազդեցություն են ունենալու պետության ապագայի վրա, քանի որ այն այսօր մշուշոտ է։ Մենք օր օրի տեսնում ենք, թե ինչ փորձությունների միջով ենք անցնում, ինչ խնդիրների առաջ ենք կանգնած, սահմանների հետ կապված։ 21 թվականին Ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, երբ որ բարձրաձայնում էինք այս խնդիրը ու աղաղակում էինք վտանգների ու փորձանքների մասին, բոլորը մտածում էին, թե պաշտոնակռիվ է գնում։ Ցավոք սրտի պիտի արձանագրենք, որ մեր կանխատեսումները ճիշտ էր։ Հետևանքները եղավ Արցախի կորուստը։ Քաղաքապետ ընտրվելու դեպքում Մարտուն Գրիգորյանը խոստացավ խրախուսել ու արտոնություններ տալ բոլոր այն գործարարներին, որոնք Գյումրիում ներդրումներ են անում ու աշխատատեղ է ստեղծում, որպեսզի նրանք կարողանան բարձրացնել աշխատավարձերը։ Հանդիպման վերջում Գյումրու քաղաքապետի թեկնածու Մարտուն Գրիգորյանը հանդիպման մասնակիցներին շնորհակալություն հայտնեց նման ջերմ ընդունելության համար։